Ինչպես նշանակման ժամանակ որևից է տեսակետ չուներ, նաև ազատման դեպքում որևից է տեսակետ չուներ։ Եվ շարունակելով այս հարցը, ընդդիմությունը պնդում է, որ նաև Ալիևի պահանջը կատարեց Արայք Հարությունյանը, ազատելով Ռուբեն Վարդանյանը, ինչ կասեք այս մասին։ Ես չգիտեմ, անկեղծ ասած, թե ինչ դրդապատճառներով է որոշում կայացվել նշանակելու պարոն Վարդանյանին, և չեմ ուզում, և նույնպես չգիտեմ, թե ինչ դրդապատճառներով է ինքը ազատվել։ Ես կարծում եմ, պարոն Վարդանյանը և պարոն Արայք Հարությունյանը դրա վերաբերյալ իրենց մեկնաբանությունը տվել են, իսկ Հայաստանի Հանրապետությունը, Հայաստանի Հանրապետության իշխանությունները որևից է մասնակցություն թե նշանակման պարագայում, թե ազատման պարագայում չեն ունեցել և որևից հետաքրություն չունեն այդ հարցի շուրջ։ Չեմ պատասխանում ձեր հարցերին։ Պարոն Սիմոնյան, կան առաջարկներ, որոնց շուրջ կոնսենսուս կա։ Կան առաջարկներ, որոնց շուրջ կոնսենսուս կա հայկական կողմի և ադրբեջանական կողմի միջև, որովհետև արդեն խոսվում է օնլայն քննարկումների վերաբերյալ, որ առաջարկներն են, որոնց շուրջ կոնսենսուս կա։ Ես չեմ կարող դրանք բարձրաձայնել, կարող եմ ասել, որ դրանք միջազգայինորեն ընդունված սկզբունքներն են, որոնք ենթադրաբար, օրինակ տեսեք, մենք խաղաղության պայմանագիր ունենք 1, 2, 3, 4 երկրի հետ, բոլորի մեջ դրանք նշված են, դրանք ընդհանուր դրույթներ են և այն բաներն են, որոնք որ միջազգային ընդունված կետեր են։ Բայց բացել չեմ կարող, որովհետև, հեսա կպատասխանեմ, չեմ կարող, որովհետև դա կարող է խանգարել ընդհանուր գործընթացին։ Այդ թվում ազգային ինքնորոշման սկզբունքների հեսա մի րոպե, էլի, անիջան։ Այդ գծերը նրանք են, որ մենք չենք կարող խաղաղության պայմանագրի մեջ ականներ դնել Հայաստանի Հանրապետության պետականության, ինքնիշխանության և տարածքային ամբողջականության նկատմամբ։ Այդ դրանք կարմիր գծեր են, իր ներողություն եմ խնդրում, բայց տեսեք, երկու երկրների պայմանագրերը վերաբերվում են երկու երկրների հարաբերությունների։ Արցախի հարցը, եթե դուք Արցախի հարցին տիրապետում եք, Արցախի հարցը այդ երկու երկրների պայմանագրի մեջ իմ ընկալմամբ պետք է որևիցե ձևով արտահայտված չլինի։ Կոնե առանց դրույթով չի, ազատության և իրավունքների մասով ամրագրում չլինելու։ Այսինքն օրը հասարակական։ Տեսեք, Արցախի տեսեք, հիմա քննարկումա դերերություն, անիջան, հիմա քննարկումա գնում, թե վերջնական ինչ տեքստ կստացվի, որովհետև միշտ երբ որ մի կողմը մի բան է առաջարկում, հակառակ կողմը նույնպես չէ ինչ որ բան է առաջարկում, մենք պետք է հասկանանք, արդյոք մենք պետք է մեր շահերից, մեր երկրի, մեր ժողովրդի, Արցախի ժողովրդի շահերից բխում է, որ այս փաստաթղթում մենք ունենանք որևիցե, թող անի դեմքը տեսնեմ, որևիցե բան ունենալ, թե ոչ, որովհետև տեսեք, շատ կարևոր արձանագրում պետք է անենք, թող չլինի տպավորություն, որ այդ պայմանագրով մենք որևից է ձևով փորձում ենք հետ կանգնել Արցախի շահերի պաշտպանության, Արցախի ժողովրդի իրավունքների պաշտպանության, մենք պետք է հասկանանք, օրինակ նոյեմբերի 9-ի համաձայնագիրը, որը որ մենք ունենք, ինչ որ մասով մեզ բավարարում է այդ իրավունքները ֆիքսելու, թե չի բավարարում, և արդյոք մենք, օրինակ նոր դրույթ դնելով հայ-ադրբեջանական խաղաղության պայմանագրի մեջ, օրինակ չեղյալ չենք հայտարարի նոյեմբերի 9-ում տեղ գտած մեր համար և Արցախի ժողովրդի համար կարևորագույն արձանագրումները, որոնց տակ կա Ադրբեջանի նախագահի ստորագրությունը։ Մի խոսքով, նորից եմ ասում, հանգարց թող տպավորություն չլինի, որ մենք դրանով ինչ-որ ձևով հեռացնում ենք, ոչ, ընդհակառակը մենք ֆիքսում ենք այն, ինչ-որ որ արդեն կա արձանագրված և չենք ուզում հանկարծակի վնաս տանք, բայց նորից եմ ասում, քննարկվում է, ես չգիտեմ վերջնական ինչ տեսք ունենա։